Բա մենք Ռուսաստանում ունենք շուրջ 3 միլիոն հայ քաղաքացիներ։ Երբ որ եկեղեցու հետ կապված եկեղեցու չի, մի քանի ուրեմն անբարոյական հոգեվորականների հետ կապված Ռուսաստանում հանրահավաքներ արեցին։ Երբ որ Ռուսաստանի քաղաքականության կամ Ռուսաստանի դեմ հայտարարություններ գնաց, հանրահավաքներ արեցին։ Ռուսաստանի դեմ չէ, որոշ քաղաքական ուժերի։ Բա ինչու Ռուսաստանում ծվարած հայ պսևդո քաղաքական գործիչները Արա Աբրամյան, Անդրանիկ Միհրանյան, Մարգարիտա Սիմոնյան, Կարեն Շահնազարով, Սեմյոն Բաղդասարով, թվարկեմ թե հերիք է։ Այդ ինչու կոշտ չեն անում մեր հայրենակիցներին այնտեղ Ռուսաստանի Դաշնության կառավարության եւ նախագահի եւ Կրեմլի առջեւ հանրահավաք անեն հաջակցություն հայ գյուղացու, հաջակցություն հայ արտադրողի, հաջակցություն հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների զարգացման։